Ընթերցում եմ գտնվի Մարկոսի ավետարանի առաջին գլուխի մեջ՝ վիդգաթամ առաջին 5 համարներ։ Աստծո որդին Հիսուս Քրիստոսի ավետարանի սկիզբը։ Ինչպես մարգարեններում մեջ գրված է. Ահա ես իմ քեզ սպանս կգեմ քու երեսիդ առջևեն, որ քու ճամփարդ պատրաստի առջևդ։ Արմատին մեջ կանչողին ցայնը, դերոջի ճամփան պատրաստեցեք, ամոր շավիրները շտկեցեք։ Հովանես արմատին մեջ կմգրդեր և աբաշխարության մգրդությունը կկարոզեր մեղկերու թողության համար։ Բոլոր Հրեաստանի երկիրը ու Երուսաղեմացիները գերթային ամոր, ամենը կմգրդվեին անգե հորդանան կենի մեջ մեղկերնին խոստովանելով։ Այս օրերում ամեն մարդ չանք կտապե պատրաստիլ Սուրբ Ծննդյան դոնակատարություններում։ Մարդիկս ընդհանրապես զբաղված կլան դոնածառներ զարդարելով, նվերներ քնելով, շնորհավորակիրներ ղրգելով, եկուտուխով և դոնը մաքրելով։ Այս տեսակ պարտություններու մասին չեմ ակնարկեր, այդ ուզեմ շեշտել մեր հոգևոր պատրաստության անհրաժեշտությունը և կարևորությունը։ Պետք է հոգևորապես պատրաստվինք նորածին արքան ընդունելու մեր անհատական կյանքի մեջ։ Մարկոսի ավետարանը կտարբերի Մատթեոսի և Հովհաննեսի ավետարաններին, որտև չի սկսիր Հիսուսի պատմության, Հիսուսի ծննդյան պատմությունով, այլ կսկսի մեջբերումով, որ առնված է Եսայի մարգարեին։ Ահա ես թե սպանս կգեմ իմ առջևէ սկսել էր, թե սպանը պամպեր է, պարի լուր հավորդով, հին ժամանակ ամեն կղակ ուներ իր մունեդիգը, բայց մունեդիգը միշտ պարի լուր չեր հավորդեր, երբ եմ դու խուր լուր էր դու հողանցեր ժողորդին։ Բայց աստուծո պամպերը միշտ պարի լուր ունի հավորդելու։ Հովհաննես մգրտիչ աստուծո ողմ է գրգված տեսպաներ հավորդելու ավետիսը Հիսուսի ծննդյան։ Հայ ասվատապաններ Հովհաննես մգրտիչը կոչած են նախագարաբետ, գամեց գարաբետ։ Գարաբետ պարը իարգե անուն է այսօր, բայց գարաբետ կնշանագե պարի լուր հավորդով, պարի լուր դարածով, պարի լուր նվով։ Սուրբ Ծննդյան շարականները մեկը, որ նստեմ ձեզ մշադրեքիր են այսօր ծայն եմ հայրական, այդ շարականի մեջ տով մգավորգս է մեծ գարաբետ ընհովաննես։ Այո Հովհաննես մեծ գարաբետն էր, որտև փարի լուրը ավարտեց, Հիսուսի ծննդյան, աշխարհի միակ Կրկչի ծննդյան փարի լուրը ավարտեց համությամբ։ Հովհաննես Մգրտչի անսովորությունը դարօրինակ էր։ Հագուստը շինված էր ուղտի մազերի հուսված թելերով։ Ուղդի մազերը միշտ գոշտ կլան, եթե ուղդի մազերը հուսված շաբիտ մաղթնիկ ծերմորդը պիտի կերը, անհանքիստ պիտի սկակ այդ տեսակ շաբիտ մաղթնելով։ Բայց այդ էր Հովհաննես Մգրտչի դարած իր մեջքին գողված էր հաստ կաշիե քորիմը հայրեն Սուրբ Գրկի համաձայն ամոր ուտելիքն էր վայրի մեր և մարաղ։
մեջ արդի սուրբ գիրքը հապճեպով թարգմանվեցավ 19-րդ թարու 2-րդ կիսում հայ ավետարանաներու և ամերիկացի միսիոնարներու կողմէ, որոնց հայրենը շատ զորավոր չէր։ Եվ մեր ներկա ասվածասունչը, որ այսօր գործածենք, հիմնված է անգլերեն King James Version կոչված ասվածասունչին վրա, այսինքն թարգմանիչները հունարեն բնակիրներ և հրայրեն բնակիրներ չգործածեցին, գործածեցին անգլերեն ասվածասունչը, որ թարգմանված է 1611-ին։ Անգլերենով մարախին լոկստ կսեն։ Լոկստ բառը մարախ կնշանակի է, բայց Պաղեստինի մեջ գա ձարմը, որ լոկստ տրի կոչվի։ Եվ այս ձարը գգրե հատուկ բդուղմը։ Երբ բդուղը խագ է, քույնը կանաչ կլնա։ Երբ բդուղը հասուննա, սրճակում կդառնա։ Եվ այս բդուղը գնմանի եղջերուին կամ գոդոշի ձրնված եղջուրինը։ Գարձր է, այս բդուղը, եթե ուտեք, շատ գարձր է, ձեր ագրաներում կմնաս է։ Բաստին մեջ այս բդուղը գհավակեն և խոզերուն կուտան որպես կերագուր։ Ուրեմն Հովհաննես Մկրտիչի ուտելիքը, երբ փանչեր այդ սողուն մարախը չէր, այլ այս ծարի բդուղը, լոկստրիի դված բդուղը։ Ուրեմն շատ պարս կյանք մկվարեր, իր ուտելիքը շատ աժան էր, բայց իր հրճագած պատկանը շատ հետաքրքրական էր։ Անիգա հայտարարեց, թե հինգ դագարանի մեսիական մարդարությունները գադարվեցան Հիսուս Քրիստոսի ծնունդով։ Լսեցեք ամավատին մեջ կանչողին ծայնը, բատրաստեցեք տերոս չճամպան, շտկեցեք անոր շավիրները։ Այս էր Հովհաննես Մկրտչի առաքելությունը։ Ճամպան բատրաստել, շավիրները հարթել Հիսուս Քրիստոսի համար։ Հին ժամանակ երբ թագավորը ճամփորդեր քաղաքեն մը ուրիշ քաղաք, իր ճամփորդության օրեն առաջ մարդիկ դղրգեր, որ ճամփան քննեին, եթե խոր տեղեր կան, կհավասարացներին, կհարթեին, եթե ճանապարհի մեջտեղը ժայրեր քլորված էին, այդ ժայրերը ճամփուն մեկ կողմը գտնեին։ Հիսուս սալ երբ նային թագավոր էր, երբ իր քալեն առաջ բետ ունեցավ տեսպանին, որ ճամփան պատրաստեր իր առաքելության։ Հովհաննես Մկրտիչի պատկանը հրավերն էր մարդոց ուղված, որ աբաշխարում։ Աբաշխարությունը շեշտեց իր պատկանի մեջ։ Եվ մարդոց մեղ ընտրեց, որ իրենց մեղքերը խոստովանեին, մկրտվել է առաջ։ Այսկա շատ հետաքրքրական դերություն է, որ ստանանք։ Հրյանները գբահանչեին ոչ իսրայելացեմ, որ մգրտվի, եթե ուզեր Աստծո ժողովրդին միանար։ Օրինակ համար, երբ Հրութ Մոաբացին ուզեց Աստծո ժողովրդին միանալ, պետք էր մգրտվեր։ Բայց անոնք, որոնք հրեա էին ծնունդով
Anon for u aki seraten apramen mgrtelu betunei. Patsovanes mgrtiche ir batkamu uets rianerun yev anon srabirets vor abashkaren irents mekhier khostvanin yev mgrtin yev hryanere chmergetsin anon mgrtutuna. Pasbazar martik yev usaremen yev hryastani polor yerknerem Հայրուրավոր մողոններ ճամփորդեցին թեպի անաբատ լսելու այս կարողություն բարքան։ Իհարկե Սուրբ Փոքին է, որ մեզ կառաջնորդի ապաշխարության, Սուրբ Փոքին է, որ մեզ գամոզե, թե մեղավորենք և պետք է մեր մեղքերը խոստովանինք և ապաշխարենք։ Ապաշխարել չի նշանակել միայն վիշտ արդահայտել։ Ոչրակորձներն ալ վշտահար գլան երբ կցերպակալվին։ Հութան ալ վշտահար եղավ Հիսուսը մատնելեն վերջ, բայց այդ վիշտ ու հութային փրկության չարաչնորդեց։ Ուրեմն ապաշխարություն չի նշանակել միայն վիշտ արդահայտել մեր կործած մեղքերուն համար։ Ավաշխարթում գնշանակե վջրական կարի մարդներ և որոշում մտալ մեր մեղքերը մեր վրայեն թոտապելու։ Մեղքի ծանր պերը պետք է թոտապենք մեր ուսերում վրայեն։ Հաչող կարոզի չերողան ես բգրդիչը, որև Հազարավոր մարդիկ կացին անապատ, երկար ճամփորդներ կատարվեց լսելու անոր բարքան։ Տարբեր լեզվով մարդիկ անապատ կացին Հովհաննես մրցի բարքան լսելու։ Ուգասու ավետարանի երրորդ գլուխի 8-14 համարներում մեջ յուգարտանք, թե ինչ տեսակ մարդիկ եկան Հովհաննեսի բարքանը լսելու։ Հովհաննեսի ընդգրկումներուն մեջ կային մաքսավորներ, և Հովհաննես Մկրտիչը մաքսավորներուն ըսավ օրենքին սահմանածեն ավելի դուրք մի ավակեք, ժողովրդին մի գեղեքեք, ժողովրդին արյունը մի քամեք։ Հովհաննես Մկրտչի լսողներուն միջև գային զինվորներ, և Հովհաննես Մկրտիչը բարքան ուներ զինվորներուն, անոնց ասաց՝ ժողովուրդը մի հարստահարեք, թուք քանի որ զենք ունիք ձեռքին մեջ, անմեղ մարդոց սուտ անպաստանություններով և վկայություններով մի թագավարտեք, ձեր զենքերը մի կորտածեք ժողովուրդը գեղեքելու, հարստահարելու համար։ Եվ պարջ ժողովրդի համար բարքան ուներ։ Հովհաննես Մկրտիչը ասավ, «Այն որ երկու համտերց ունի, այն որ երկու սկեստ ունի, թող մեկը դա աղքատին, այն որ ավելորդ կերակուր ունի, թող մասը հատկացնի աղքատներուն»։ Եվ իր բարքանը վերջացուց սպառնալի կողմը կամ աստարարությունով, ավելի ճիշտ աստարարությունով, Հովհաննես Մկրտիչը ասավ, «Գացին արդեն տրված է զարելու արմատին»։ Այն որ ապաշխարել կմերժե, գացինով պիտի հարվածվի, և այն ձարը, որ գացին համար գլա, կմերնի։ Հիսուս նույն բատքամը լվավ, ու գասվար գանդի 13-որդ գլուխի մեջ, երորդ համարի մեջ Հիսուս կսեր, «Եթե չապաշխարեք, թուք ալ պիտի գործվիք, բոլորդ պիտի գործվիք, եթե չապաշխարեք»։ Փրկության նախապայմանները մեկ ապաշխարությունն է, մեղքերու խոստովանությունը և հրաժարի մեղքերը։ Մեր
հոգևոր պատրաստությունը գդարուն մեջ չզլանք, չուշացնենք ապաշխարելու մեր որոշումը։ Եթե մեր հարաբերություն դիրոջ հետ լավ չէ, այսօր թողջրական քայլ մարենք եւ փարգարկենք այդ հարաբերությունը։ Գացինով հարվածվելու պետք չի գա։ Հավիտնական կյանք խոստացված է բոլոր անոնց, որոնք դրոջ հրավերը ընդունին։ Դեր մեր բոլորինորդները, որ ճիշտ որոշումը կատարենք ճիշտ ժամանակին։ Ելնում է դերնական աղոտքի երկելով պիտի եզրափակենք վերաշարով աշխատանքը։